Դրան գումարած, քանի որ գնաց խոսք, ացից, ինձ ըստ հերթականության, մի քանի օր առաջ, այսինքն 2 օր առաջ մենք խոսել էինք քրդերից, որ Yıldırım'ı ve Anuş Aper'ı haznavel eyin Türkiye'in. Hanrayın zaynı hargeli joğovurt parzayız, որ ofisyal ekstradizya teğiyi çi unetsel. Aysinkin, որ Artıradatության նախարարությունը, որ Agın'ın, որ Ağac'ın, Yıldırım'ın ve Anuş Aper'in Türkiye çen haznavel. Bayz tanovinak kerpov, Yıldırım'ı ve Anuş Aper'ı haznavel eyin Türkiye'in. Aysinkin, es martik, Հայաստանի Հանրապետության տարածքից անհետացել են դեռ օգոստոս ամսին։ Այսինքն եղել է նու մի փոքր ավելի մանրանամ։ Եղել է դատավարի առաջացանով, տվել են կալանք, երկրորդ դատավարով, այսինքն վերաքնիչով, խափանմիջոցը փոխվել է, ասած ասել են սիկտիր եղեք Հայաստանի մեջ, եղեք Yıldırım։ Եվ հանկարծ մի գեղեցիկ պահի այս մարդիկ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից, պարոն Աբազյան, հայտնվում են Թուրքիա Հանրապետության տարածք։ Ոչ դուք, այսինքն քո հիմնակ, ոչ դատախազություն, ընկերաննա, ոչ Արարատ, որի այն անգամ չեմ ուզում տալ, եւ ոչ էլ Արդարադատության նախարարություն, կարեն անդրաս, ասեմ, մենք խաբար չենք։ Այս մարդիկ ինչ թար են հայտնվել, բայց խաբար եղե ամենառաջինը, մի փոքր ուղու, գեղամ, ինչ հա Հարությունյանը, Մանուկյանը, ինչանա, ոչ մեն դաշնակ, պատգամավորը, Գեղամը։ Գեղամն է գրել, որ երկու քուրդ հայտնվել են Թուրքիայում, ուսես բավականին բանտոնով, հետո ու Գեղամը գրել է իմ հոդվածը դնելուց առաջ։ Հետևաբար Գեղամը ավելի դաշնակ, ավելի շուտ է տեղեկացված եղել, քան դուք, Երաբազյան, դատախազ դուք, ելով կա եւ այլն։ Առաջանում է շատ գեղեցիկ հարց. Որտեղից իմացավ Գեղաման։ Եվ ամենահետարքիրը նաեւ որ գրածի մեջ ակնհայտ է, ինչ են ասում, ազգամիջան խտրականություն կամ ռասիզմ կամ ազգամիջան ինչ որ բախումային մի խեր գլող բանելու հայերը ազնեցին քրդերին եւ այլն եւ այլն։ Ես գիտեմ, որ սրան վերաբերած պետք է հարուստ քրական գործ, բանաբազան։ Հասկանալու համար այս երկու քրդերը ինչ ճանապարհով են հայտնվել Թուրքիայում։ Եվ ամենակարևորը, որտեղից է իմացել ազգային ժողովի պատգամավորը, որ քրդեր բիզիմդիր։